Պարոն Սարգսյան, ստացվեց հերթական անգամ ձեր այս օրենքը կրկին ձեր թիմակիցների դիմադրությանն արժանացավ, կառավարության ներկայացուցիչների։ Հիմա դուք այնպես է ստացվում, որ թիմի դեմ եք դուրս եկել այս օրենքի հետ կապված, ձեր խոսքում նշեցիք, որ նույնիսկ թիմում ձեզ ասել են՝ բերեք, ձեր բառերն եմ մեջ բերում, վարչապետ եք բերում, նախ ովքեր են ձեզ այդպիսի բան ասել և ստացվում է, էլի չստացվեց, որովհետև թիմը դեմ է։ Այո, ստացվում է, որ հանձնաժողովը տապալեց օրենքի նախագիծը։ Ասել, որ հիասթափված եմ կամ ցավում եմ, կնշանակի ոչ մի բան չասել, որովհետև տարիներով արձանագրելով բանակի խնդիրները, ես նպատակ եմ ունեցել, պայքարել եմ, որպեսզի մենք վերացնենք այդ խնդիրները ու ստեղծենք մի միջավայր, որտեղ կլինի արդարություն, որտեղ հարուստի երեխաները չեն ազատվի բանակից, քաղաքացիությունից հրաժարվելու կամ կեղծ առողջական թղթեր սարքելու կամ երկիրը լքելու կամ ուսման մեկնելու կամ այլ պատրվակներով, և ծառայությունը բաժին չի հասնի միայն մեծամասամբ սոցիալապես խոցելի խավերում գտնվող անձանց համար։ Ուզեցել եմ, որպեսզի մենք այս մարդկանց բերենք ծառայության պարտադիր և նաև նրանցից մեծ գումարներ հավաքագրենք, ինչը կուղղենք ամբողջ ժամկետով ծառայող զինծառայողներին։ Ինչու թիմը ձեր այդ մտահոգությունները չի հասկացել կամ ինչու չընդունեց։ Թիմը նախագծին կողմ է եղել, թիմ նկատի ունեմ վարչապետին և կառավարությանը։ Կարող եք նայել 2025 թվականի մայիսի 22-ի կառավարության նիստը, որտեղ պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, փոխվարչապետը նիստվարով պաշտպանում են օրենքի նախագիծը և միաձայն ստանում են նախագիծը դրական եզրակացություն։ Վարչապետը Դրանից հետո թիմին համոզել։ Ինչ-ա տեղի, կարճ ասեմ, ինչ-ա տեղի ունեցել։ Նախագիծը, որը որ դրական եզրակացությունով եկել է Ազգային ժողով։ Անդրանիկը ինձ ասել է, ես գնում եմ Ամերիկա գամ, խոսացել եմ կառավարություն, նախարարի հետ, բոլորի հետ, բոլորը կողմ են, շատ լավ նախագիծ է, գնում եմ Ամերիկա գամ, անցկացնենք նախագիծը։ Ասել եմ, պարոն Քոչարյան ջան, եթե դու գնաս Ամերիկա, այս օրենքը 6 ամսով հետաձգվելու է, որովհետև մենք մինչև նստաշրջանի ավարտը ժամանակ չունենք, մենք պետք է այսօր նիստը անենք, որ մինչև ամառային զորակոչ այս խնդիրները լուծենք։ Ամեն օր 8 հոգի քաղաքացիությունից հրաժարվում է, եւս մի այդքանն էլ առողջական թղթերով են ազատվում, այսինքն ամեն օր որ հետաձգվի, մենք զորք ենք կորցնելու։ Բացի դրանից, եթե քանի արդեն քննարկումները սկսել ենք, մարդիկ տեմպը արագացնելու են, այսինքն առողջական թղթեր սարքելու եւ քաղաքացիությունից հրաժարվելու տեմպը աճելու է։ Հիմա մենք պետք է դա անենք։ Ասեց, չէ, ես գնում եմ Ամերիկա գամ, նոր կանեմ, առանց ինձ նիստը չանեք։ Ասել եմ, խնդրում եմ, մենք առանց քեզ մի հատ նիստ անենք, կգաս երկրորդը իրար հետ կանենք։ Ինքը ասեց, չէ, մի արեք, ես կգամ, պետք կլինի 24 ժամյա ռեժիմով նախագիծը կանցկացնենք, կողմ են բոլորը։ Ինքը գնում է Ամերիկա, դրանից հետո մենք նիստ ենք դնում։ Նիստը չի կայանում, որովհետև քվորում չի լինում հայտնի պատճառներով, որտեղ նաև ինքն է մասնակցություն ունեցել։ Դրանից հետո որ ինքը, չեմ ուզում շատ բացեմ։ Այո։ Դրանից հետո երբ որ վերադառնում է Քոչարյան Անդրանիկը, երբ որ վերադառնում է, սենց է անում։ Ասում ես, ինչ նախագիծ է։ Առաջ անգամ եմ սենց բան տրել, ոնց կարա մարդ փոխտակարշ ծառայ։ Ասում եմ, պարոն Քոչարյան, մենք իրար հետ պայմանավորվել ենք։ Վարչապետի ներկայությամբ ներկայացրել եմ։ Մենակ վարչապետի չէ, երկու փոխվարչապետ, աշխատակազմի ղեկավար, գլխավոր շտաբի պետ, ԱԱՑ տնօրեն, քննչական կոմիտեի ղեկավար, գլխավոր դատախազ, մի քանի նախարարներ ու փոխնախարարներ, այդքան մարդու ներկայությամբ նախագիծը ներկայացրել եմ դեռևս 24 թվականին։ Այդտեղ նստած ես եղել, դեմ կարծիք չես արտահայտել։ Մինչ գերատեսչական հանձնաժողովը ձևավորվել վարչապետի որոշումով, դու հանձնաժողովի մշտական անդամ ես, բազմաթիվ նիստեր ենք արել, 6 ամիս քննարկել ենք, մի անգամ չես ասել դեմ ես։ Ամերիկա գնալուց առաջ ասել ես կողմ եմ, հիմա հետ ես եկել, ինչ առանց քեզ նիստ ենք արել, ասում ես դեմ եմ, ասեց հա դեմ եմ, ես տենց եմ քվեարկելու, ու դրա արդյունքում նախագիծը տապալվեց։ Ինչ տեղի ունեցավ նախագծի տապալմամբ։ Քաղաքացիությունից հրաժարվողների թիվը 44%-ով աճեց, մինչև այդ 2000 հոգի էր տարեկան հրաժարվում, թիվը դառավ 3000 մոտավոր, մի քիչ։ Այդ մտահոգությունները Կներեք, բանակի այս արատավոր խնդիրները կան, ստացվում է մենք անձնական ամբիցիայի պատճառով կորցրեցինք կարևորագույն Քոչարյանի